Ես ինչպես առաջին ընթերցման, այնպես էլ երկրորդ ընթերցման ժամանակ դեմ եմ քվեարկելու այս նախագծին, մի պարզ պատճառով, որ օրենքը ստեյության պետք է հստակ պատասխաներ, թե ինչպես է երկիրը ապահովագրվում ընտրություններին, հաջողությամբ ընտրությունները ընտրություններին մասնակցելու պարագային քաղաքական ուժը, որը ստանում է հանրության քվեն, ովքեր են, որ պիտի վճռեն պետության և ազգի ճակատագիրը։ Չի կարող կուսակցությունների գաղափարախոսությունը կամ դրա չգոյությունը, իզմերից կամ մայական հրաժարումը, աշխարհայացքի չգոյությունը, այլ պետության կամ պետությունների շահի կամ շահերի սպասարկումը, պետության ապագայի, պետական կառավարման մասին նրա պատկերացումներն ու տեսլականը լինեն բացառապես այդ կուսակցության սուվերեն իրավունքը։ Չի կարող այդպիսի կուսակցությունը ստանալով իշխանության գալու իրավունք չստանձնի որևէ պարտավորություն։ Օրենքը պետք է շատ խիստ պահանջներ դնի քաղաքական կուսակցության անվան տակ հանդես եկող և ընտրությունների մասնակցելու հայտ ներկայացնող կազմակերպությունների նկատմամբ։ Սա չափազանց կարևոր հարց է ըստիս, որը պետք է դրվեր ըստեյության օրենքի առանցքում։ Կարծում եմ, որ Հայաստանի 30 տարվա քաղաքական դաշտը առհասարակ այս հարցի պատասխանը չի գտել, մենք բոլորս ինչ-որ իմաստով գտնվում ենք խորքային այս մասով պրիմիտիվության մակարդակում։ Մինչ այս հիմնարար օրենքին անդրադառնալը, կարծում եմ, մենք հիմնավորապես պետք է զբաղվեինք մեր կրթական համակարգով և դպրոցները պատրաստեինք առհասարակ մեր պետության ապագայի վերաբերյալ կարևոր դիսկուրս և կարևոր քննարկում ունենալու տեսանկյունից։ Մենք այդ հնարավորությունը բաց ենք թողել 2018-ին, ես չգիտեմ, երբևէ կբացվի այդ հնարավորությունը մեզ բոլորիս համար, բայց ես հիշում եմ հեղափոխության ժամանակ Արադ Միրզոյանի տված հանձնարություն, խոստումը հենց այս օրենքի մասով, որ կուսակցությունների մասին օրենքը ըստ էության պետք է հիմնավոր կերպով վերջ դներ բիզնեսի և քաղաքականության սերտաճմանը։ Մենք չտեսանք այդ հանձնարության իրագործումը նախորդ 2-2.5 տարիների ընթացքում։ Շատ կարևոր է, որ մենք կարողանանք ոչ միայն օրենքի մակարդակում, այլև ավանդույթի ուժով այդ ամենը իրագործված տեսնել մեր կյանքում և միայն դրանից հետո իրապես խոսենք կայացած կուսակցական համակարգի գոյության մասին և այդ համակարգով իսկապես որակյալ ընտրություններ և որակյալ խորհրդարան ունենալու հեռանկարների մասին։ Շնորհակալություն։